Մոսկվա իրավապահամակարգից մեզ հասած լուրերի համաձայն մոտ 1 ամիս առաջ Մոսկվայում սպանված գործարարի գործով կալանավորված Եվան Թարիկյանի հորը Կիևում սպանել են։ Արմնուլը ատվականը զրուցեց Եվան Թարիկյանի հարազատներից Վոլոդյա Հարիկյանի հետ, որը վստահեցրեց, որ նման բան չկա։ «Ձեզ վստահեցնում եմ, որ իմ հայրը կենդանի է, ողջ այդպես տեղեկությունը տարածողները պետք է պատասխան տան և ներողություն խնդրեն իմ ընտանիքից մեզ նման վատ իրավիճակում գցելու և կեղծ լուրերի համար»։ «Ձեզ վստահեցնում եմ, հայրս ողջ է, կենդանի ու փառք Աստծո մեր կողքին»։ Իսկ մնացած կեղծ լուրերը տարածողները պատասխան են տալու։ Նշենք, որ Ռուսաստանում քրեական գործում արկա է վերոնշյալ տվյալը, որ կալանավորվածի հորը սպանել են, մինչդեռ հարազատները պնդում են, որ նման բան չկա։ Հիշեցնենք, որ մոտ 1 ամիս առաջ Մոսկվայում սպանվեց հայ գործարար Հովհաննես Ղարամանյանը, վերջինս սպանության գործով կալանավորվել է Գավառ քաղաքի բնակիչ Երվանդ Թայրիկյանը, նկատենք, որ ենթադրյալ սպանություն կատարողը կրկին Գավառ քաղաքից է։ Արմնուլ ատվականը գրել էր, Մոսկվայում սպանված գործարարը Հայաստանում հետախուզման մեջ էր գտնվում 2013 թվականին սպանությունը նախապատրաստելուն ուված գործողություններ կատարելու մեղադրանք։ Հովհաննես Ղարամանյանի նկատմամբ դատանի որոշման որպես խափանման միջոց է կիրառված կալանավորումը, սակայն վերջինս մոտ 1 ամիս առաջ Մոսկվայում սպանվեց։